Բարիոր ազատության ուղիղ եթերում լրատվական թողարկումն է, ապոկում ենք այս ժամի կարևոր նորությունները։ Խորհրդարանը արտահերթ նիստում քննարկում է ընտրական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, մեր Facebook-յան էջում դուք կարող եք դիտել այդ քննարկումները եւ մեր YouTube-յան էջում արդեն այս ծրագրից հետո կվերականգնվի ուղիղ հեռարձակումը։ Սա դեկտեմբերին սպասվող արտահերթ ընտրությունները նոր բարեփոխված օրենսգրքով անցկացնելու երկրորդ փորձն է, առաջինը տապալվեց հոկտեմբերի 22-ին, երբ խորհրդարանում անհրաժեշտ 63 կողմ քվեները չհավաքվեցին։ 7 ձայն պակասեց այդ 7 ձայներից, 4-ը Ծառուկյան դաշնքի պատգամավորներն էին՝ Նապոլեոն Ազիզյանը, Վարդան Ղուկասյանը, Հրանտ Մանդատյանը եւ խմբակցության ու կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ Հոկտեմբերի 22-ից հետո հենց Ծառուկյան դաշինքը ելքի հետ դարձյալ արտահերթ նիստ նախաձեռնեց։ Գագիկ Ծառուկյանը այսօր լրագրողների հետ զրույցում անդրադարձել է ընտրական օրենսգրքին վերաբերող հարցերին։ Դուք եք գլխավորելու ձեր նախընտրական ցուցակը։ Այո, ես եմ գլխավորելու ցուցակն, էլ կազմելու եմ, դեռ մտածում եմ ոնց կազմեմ, ոնց անեմ, որ փոփոխություն էլ լինի։ Ո՞ր դրված լինելու, ինչին եք ուշադրություն դարձնել, ինչ սկզբունքով եք այդ ցուցակ ունեմ դարձնելու, կնայեմ, կտեսնեմ։ Կտեսնեք, աչիկ ջան, կտեսնեք։ Ես գնայենք, կտեսնեք։ Ձեզ համար ժամ միևնույնն է, կմասնակցեք ընտրություններին փոփոխված թե հին ընտրական օրենսգրքով։ Ուրեմն նորից եմ ասում, իմ համար միևնույնն է։ Հիմնական խնդիրը, որ այսօր ասենք, թե այդ խնդիրը այսօր ներկայացել են, դա ժողովուրդն է ուզում, ես իմ համար նայելա լավ, նայելա լավ, բայց ամենակարևորը, որ նորից չխառնեն, Ծառուկյանի քարը շատ ծանր է։ Համապատասխանելի պետք է ասեմ, Ծառուկյանը այն օրը, որ ես եկե հասել էի այստեղ, ինչ որ մի ձայն ասեին պակասումա, ես եկա ասեցի, եթե մի ձայն է, ես ներս եմ մտնում։ Իդեպ լրագրողները Գագիկ Ծառուկյանին հարցրել են նաև իր ունեցած զենքի մասին։ Ջոնի Կարգամիջին ձերբակալել էին զենքերի համար, ու ասում էին դա մարտի 1-ի զենքերն է, ստուգել են մարտի 1-ի հետ կապ չունի, մերը կրվող երկրեղ է, դա 15 տարի նա հակցրած զենքերն է եղել, որը ճշտել են, այդպեսի բան չկա, դրա համար էլ բացել։ Պարոն Ծառուկյան, քանի որ 15 տարի են զենքերը հավիցում, օրինակ դուք զենք ունեք հակցրած։ Աչիկ ջան, ուրեմն որ դու իմանաս կրվող երկրում, որ վաղը պատերազմ լինի, քո ծնողներն են գնալու։ Բայց ով է եղել, չի եղել, ուրեմն համապատասխան զինելա, ուղարկելա, գնացել են այդ չածկացա օթից հաղթեցիք դու։ Այսպես այդ որ գնում են մեր հայրենիքի պաշտպաններ, դա կարիքը չկա։ Չկա դրա կարիքը։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ ասել, ո՞նց երբ է պաշտպանել։ Հովիկ Աբրամյանին գնա հարցրի, ինքը կասի, ո՞նց է պաշտպանել, ի՞նչ է պաշտպանելը, մենակ զենք վեգալել կանել չի, կանգնածին հարկավորակերակրել, պահել, զինել, ամեն ինչը ուշադրություն դարձնել։ Ուրեմն ես ունեմ զենք, օրինական 75 հատ գրանցված զենքեր ունեմ, 9 հատ էլ նագրադնոյ զենքեր ունեմ, զենք շատ սիրում եմ, ի՞նչ։ Զենք եմ սիրում, աղջիկ ջան, դու ջուտակ ես սիրում, ես զենք եմ սիրում։ Բայց զենքի ու դրանք հետո ալի ախտերի զինվածը եղել ու դեմ էին զինվել ակ։ Ինձ զենք, աղջիկ ջան, դրանք հատուկ գրանցած զենքեր են, որը ես ոչ մի բան դա զինվել, մենք մեր համար որ զենքի ես սիրում եմ, որսի եմ գնում, կրակում եմ, տղամարդը պտի կրակի։ Բայց այդքան զենք 70 քանի։ Ահա ինչ չեք ասում, աղջիկ ջան, դես։ Դա էլ է քեզ խանգարում։ Կենցաները հասկան դրամաբանություն, այդքան զենք կուտակել են ու հիմա բացահայտվում է բոլորի մոտ հերթով, որ նորմալ է։ Ուրեմն դու կարել ես մի հատ գնաս օրենքները տիրապետես, կարծես քեզ կներկայացնեն Ծառուկյանի զենքերը, որը բոլորը օրինական, գրանցված, ստուգված, որ ցանկացած պայել կարամ դա օգտագործի մի երկի պաշտպանության համար։ Իսկ կարա հանձնեք, կարա հանձնեք։ Իհարկե, ձեզ պետք է հանձնել։ Ո՞ւմ հանձնեմ, ո՞ւմ հանձնեմ։ Ազգային ժողովում այժմ 20 րոպե ընդմիջում են, Այրա Զոհրաբյանն է քվեարկությունից առաջ խնդրել 20 րոպեանոց ընդմիջում եւ փաստորեն ընտրական օրենսգրքի փոփոխությունների քննարկումները առաջին ընթերցման խորհրդանում ավարտված են, 20 րոպեից պետք է քվեարկություն տեղի ունենա։ Հանրապետական խմբակցության պատգամավոր Արմեն Աշոտյանն ասում է, անցած շաբաթ դռնից անել ենք, հիմա ծխնելույզից են ներս բերում այս նախագիծը։ Աշոտյանը ընտրական օրենսգիրքը ընտրություններից 40 օր առաջ փոփոխությունների ենթարկելը ժողովրդավարության ծաղր է համարում, կոնսենսուս չկա, ասում է, հանրապետականը դեմ է քվեարկելու այլակարծությունն էլ սաբոտաժ չէ։ Կարծում այս անգամ կհաջողվի անցկացնել ընդրական։ Սա ժողովրդավարության տնազ է, սա ժողովրդավարության ֆարս է,
Խոսքը չի գնում խորհրդարանի պատգամավորների սահմանադրական իրավունքի իրացման մասին արտահերտ նիստերի սերասո ողջունելի է պատգամավորների կոմից իրենց իրավունքներից օգտվելու անգամանքը։ Ֆարսը բովանդակությունն է։ Անդրական օրենսգրքի փոփոխությունները հանրությունից 40 օր առաջ պարզապես զավեշտալ է, հատկապես բացատրել նման հակաժողովրդավարական քայլը ժողովրդավարության ամրապնդմամբ տնազը ժողովրդավարության անդրադառնալ։ Բարեփոխում են, չէ՞, պարոն Աշոտյան, գուցե կարծում եք, որ այնինչ որ հնարավոր է Հայաստանում մանիպուլացնել լրատվական հոսքով, հնարավոր է արդարացնել իրականում քաղաքական ու քաղաքագիտական զարգացումներով։ Ունի որ շեմ իջեցնել, որ 4 ուժեր լինեն։ Եթե գրեն, որ հիմա այս օրենսգրքով հանրապետականը 33% ձայն պետք է ստանա, այս օրենսգրքի ընդունումը, ցանկացած օրենսգրքի ընդունումը, ընտրություններից 40-41 օր առաջ պարզապես ծաղր է եվրոպական ժողովրդավարության հանդեպ։ Անկախ նրանից այս օրենսգիրքը մեզ ձեռնտու է, թե ոչ, դա բացարձակ կապ չունի քաղաքական շահի հետ։ Իմ գնահատականները վերջ են վերաբերում սահմանադրականության այս իրադարձում սերասով ցանկացած պատգամավոր իրավունք ունի նախաձեռնելու նման նիստ հավաքելու ստորագրություններ։ Խնդիրը բովանդակությունն է։ Մի շաբաթ առաջ այս օրենսգիրքը չանցավ, դռնից անում ենք, հիմա ծխնելուզից բերել են։ Սակարյան դաշինքը ծխնելուզից է։ Չէ, մի կրվացրեք մեզ Ծառուկյան դաշինքի հետ, այդ բոլոր ձեր կներեք լրագրողական մանիպուլացիաները հեռու պահեք։ Իշխանություններն է ուզում մեզ կրվացնել, Բարգավաճ Հայաստանին, Դաշնակցյանը, ՀՀԿ-ին, ինքն էլ կողքից նայի ինչ է կատարվում, փորձի վայելել, այսպես ասած, ուրիշի ձեռքերով կրակից շականակ հանելու։ Ծառուկյան դաշինքը, դաշնակցությունը, ելքը, ելքի անդամալ կուսակցությունները ունեն սեփական քաղաքական շահեր, այդ շահերը հարգվում են մեր կողմից։ Եվ այստեղ խնդիրը նա չէ, որ Բարգավաճն ու ելքը միասին նախաձեռնել են այս նիստը, ակնհայտ է, որ այս ամենի հետևում իշխանությունն է, ավելին ասեմ, այս ամենի հետևում Նիկոլ Փաշինյանն է։ Իսկ ճնշումները էլի շարունակվել են, պարոն Աշոտյան։ Մենք շատ ենք խոսել, ես գիտեմ նաև իմ որոշ նախկին գործընկերների արձագանքը, կարծում եմ, որ իրենք լավ գիտեն, թե որտեղ ում ոնց են բացատրել իրենց այդ քայլը, ում որտեղ և ինչպես են բացատրել իրանց այդ քայլերը, որոնք հակասում են հանրապետական կուսակցության խմբակցության դիրքորոշմանը։ Դողատակում Ազգային ժողովի իր ելույթում ելքխմբակցության պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ալեն Սիմոնյանն արձագանքել է Արմեն Աշոտյանին։ Ուզում եմ տենց համառոտ անդրադառնալ մեր գործընկեր պատանդ Արմեն Աշոտյանի խոսքերին, նախ խոսեմ ժամկետների հետ կապված։ Անկեղծ ասած, պարոն Աշոտյանով ժամկետներից խոսալուց և ընտրություններից առաջ օրենք փոխելուց դուք պետք է չխոսեք, որովհետև Սերժ Սարգսյանի ժամկետը ավարտվելուց առաջ դուք ոչ թե ընտրական օրենսգրքի, այլ նաև սահմանադրության փոփոխությամբ հանդես եկաք, որպեսզի Սերժ Սարգսյանը հնարավորություն ունենա այնուամենայնիվ շարունակել և այստեղ այնտեղ ժողովրդավարությունից խոսելիս, ժողովրդավարություն բառը, ժողովրդավար երկրներին դիմելիս հիշեք ձեր արածները երրորդ անգամ Հայաստանը ադրբեջանացնելու և նման նախադեպ ստեղծելու ձեր փորձերը։ Ուստի խնդրում եմ զերծ պահեք, թե ինձ, թե իմ գործընկերներին, թե Հայաստանի Հանրապետության ժողովրդին նման համեմատականներից։ Հոկտեմբերի 2-ի մասին եք խոսում, պատանդ։ Այդ հոկտեմբերի 2-ը ոչ թե մեր, այսպես ասած, չակերտավոր ճնշման, այլ ձեր հակահեղափոխության, հակաճնշման փորձ էր, որը տապալվեց և ազգային ժողովը ոչ թե պաշարված է գործադիրով, այլ ազգային ժողովը պաշարված է հենց ժողովրդավարությամբ, պաշարված է Հայաստանի Հանրապետության ժողովրդով, որովհետև սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, ոչ թե հանրապետական կուսակցության կամ ինչպես դուք արդարացիորեն նշեցիք այն մարդկանց, ովքեր որ ժամանակին ձեր ձայն են ապահովել, դուքյանն է։ Այն ինչ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, դա ժողովրդավարության սկիզբն է, դա ժողովրդավարության գագաթնակետն է, վայել եք ուղղակի։ Դեմ եք քվեարկելու, ծխնելուզից ենք բերում օրենքը,
Օրենքը այդքան քննադատում եք, ասում եք բերել ենք, պարտադրել ենք, իսկ ինչի համար ենք բերում այս օրենքը, կարող է բերում ենք, որ Ալենը կամ Լենա Նազարյանը կամ մյուսը անցնեն ազգային ժողով, բերում ենք, որ քաղաքական դաշտում, այն քաղաքական դաշտը, որը դուք ձեր գործընկերների հետ, ձեր ցինիկ ելույթներով, ձեր հաղորդումներով, ձեր հարցազրույցներով ոչնչացրել եք, նորից հնարավորություն ունենա վերականգնվելու։ Մենք այլ խնդիր չունենք, ես ձեզ ասել եմ, ուզում եք քվեարկեք դուք, ուզում եք մի քվեարկեք, ժողովրդը արդեն ձեր համար որոշել է, որ չի քվեարկելու, ես հասկանում եմ վերջին մոգիկանի և վերջին վատություն անելու ձեր ցանկությունը, բայց դուք դրանով պատմության մեջ չեք մնալու, պարոն Աշոտյան, ելքխմբակցությունը կողմ է քվեարկելու։ Այսօրվա գլխավոր հարցը շարունակում է բաց մնալ, կհաջողվի արդյոք ազգային ժողովին ընդունել ընտրական օրենսգրքի փոփոխությունները։ Այժմ Նայրա Զոհրաբյանը 20 րոպեանոց ընդմիջում է խնդրել քվեարկությունից առաջ և արդեն շատ շուտով պարզ կլինի, թե արդյոք առաջին ընթերցմամբ այս փոփոխությունները կընդունվեն։ Ելքխմբակցության ղեկավար Լենա Նազարյանը պատասխանել է ազատության հարցերին։ Հնարավոր է ապահովեք այդ 63 կողմձայնը, որպեսզի այս անգամ չտապալվի օրենքի ընդունումը փոփոխություններով։ Այո, հնարավոր է, եթե ելք դաշնակցություն և ծառուկյան դաշին խմբակցություններից, ինչպես նաև հանրապետական խմբակցությունից դուրս եկած պատգամավորները ներկա լինեն, ապա հնարավոր է, որ ընտրական օրենսգիրքը անցնի։ Այս պահին կա այդ հնարավորությունը ներկա եղած պատգամավորներ։ Այո, կա, այո, կա, մենք դեռ ժամանակ ունենք, կես ժամ ժամանակ, ընդմիջումից հետո Կերևա դահլիճի պատկերը Կերևա, հիմա պարզ չի, որովհետև դահլիճում ներկա չեն, այո։ Բացակայեն, բայց ընդմիջում է, մենք մեզ հայտնի չէ դահլիճում, քանի պատգամավոր ներկա կլինի, ընդմիջումից հետո արդեն պատկերը պարզ կլինի։ Հանրապետական խմբակցության պատգամավորների հետ աշխատում եք, որպեսզի նրանք գան, ովքեր որ ամեն դեպքում աջակցություն են հայտնել ձեզ։ Նրանք հնարավորություն ունեն ներկա լինել և քվեարկել կողմ, այո, մենք իրենց հետ իհարկե կապի մեջ ենք։ Ես հույսով եմ, թե ինչպես կքվեարկի խորհրդարանը ընտրական օրենսգրքի փոփոխություններին առաջին ընթերցմամբ, կիմանանք քիչ ավելի ուշ, այժմ 20 րոպեանոց ընդմիջում է քվեարկությունից առաջ և հենց քվեարկությանը արդեն ուղիղ եթերով ազատության կայքեջում կկարողանաք հետևել, այժմ շարունակենք թողարկումը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդականի Մոսկվա կատարած այցի և նրա հետ ունեցած զրույցի մասին երեք Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն է խոսել ռուսական հեռուստաընկերության հետ հարցազրույցում։ Բոլթոնը տարածաշրջանային այցով անցած շաբաթ հանդիպումներ ունեցավ Մոսկվայում, Բաքվում, Երևանում և Թբիլիսիում, նա մի շարք ուշագրավ հայտարարություններ արեց։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը երեք կիրակի օրը Մոսկվա Կրեմլ Պուտին ծրագրին տված հարցազրույցում հայտարարել է, թե ԱՄՆ նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը Մոսկվա կատարած այցի ժամանակ ասել է, թե ինչու են ամերիկացիները որոշել դուրս գալ Ռուսաստանի հետ հոգր և միջին հեռահարության հրթիռների վերաբերյալ պայմանագրից։ Բոլթոնը բավականին անկեղծ ասել է, որ Միացյալ Նահանգներին առաջին հերթին հետաքրքրում է ասիական ուղղությունը։ Վլադիմիր Սալավյովին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Լավրովի խոսքով Վաշինգտոնն ուզում է, որ այս գործընթացում ներգրաված լինեն Չինաստանը, Հնդկաստանը, Պակիստանը և Իրանը։ Մոսկվայում համարում են, որ փոքր և միջին հեռահարության հրթիռների վերաբերյալ պայմանագրի չեղարկումը կնշանակի, որ սկսվում է սպառազինության նոր մրցավազք և նախաձեռնում է այդ մրցավազքը Մոսկվայի պնդմամբ ամերիկյան կողմը։ Լավրովը հարցազրույցում ասել է, որ եվրոպական այն երկրները, որտեղ ամերիկացիները կտեղադրեն այդ հրթիռները, պետք է գիտակցեն, որ Մոսկվան գնալու է համապատասխան քայլերի։ Սրա հետ մեկտեղ Լավրովը նաև հայտարարել է հարցազրույցում, որ այսօր էլ Մոսկվան բաց է ամերիկացիների հետ համագործակցության համար ցանկացած հարցով, միայն եթե այդ բանակցությունները լինեն հավասարը հավասարի այդ սկզբունքով։ Ի դեպ, Լավրովը ասել է նաև, Մոսկվան գիտակցում է, որ Միացյալ Նահանգներն այսօր աշխարհի ամենահզոր երկիրն են, Ռուսաստանը, սակայն Լավրովի խոսքով, եթե նույնիսկ ստիպված լինի լծվել սպառազինության մրցավազքի մեջ, քանի դա այնպես, որ շատ միջոցներ չծախսի այդ մրցավազքի համար։ Մենք հիշում ենք, որ սովետական տնտեսությունը լուրջ թուլացել էր հենց
սպառազինության մրցավազքի պատճառով հարցազրույցում շեշտել է Լավրովը։ Հիշեցնեմ, Վաշինգտոնը պաշտոնապես դեռ չի հայտարարել, թե դուրս է եկել պայմանագրից, հայտարարել է միայն մտադրության մասին։ Պայմանագրից դուրս գալու մասին որոշումը, սակայն, Լավրովի խոսքով արդեն ընդունված է, և դուրս գալու մասին Վաշինգտոնը կհայտարարի արդեն առաջիկայում։ Հավելեմ նաև, նոյեմբերի 11-ին Փարիզում առաջին համաշխարհային պատերազմում զինադադարի 100-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում նախատեսված է Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահների հանդիպումը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, շարունակեք հետևել Ազատության ուղիղ եթերին, իսկ մենք թարմ լրատվությամբ եթերում կլինենք 14:00-ին հաջողություն։